Iisus Hristos, fortius tuo, Iisus Hristos, fortius tuo, Iisus Hristos, fortius tuo, Per Iisus Hristos, vortias tuto, vormia mes. Per Iisus Hristos, vortias tuto, vormia mes. Per Iisus Hristos, vortias tuto, vormia mes. Per Iisus Hristos, fortius tuo, vormia mes. Per Iisus Hristos, fortius tuo, vormia mes. Սիրելի բարեկամներ, կան չէ՞ կպչուն երաժշտություններ, որ երբ որ մտնում են հիշողությանդ մեջ, այդ դուրս չեն գալիս։ Ես այսօր մտածում էի, ինչ լավ կլինի, եթե աղոթքի երգերը, աղոթքի երաժշտությունները այդպես կպչուն լինեն մեր մտքերին ու հիշողությանը և մեզ միշտ հիշեցնեն ու դրդեն աղոթքի։ Ես շատ եմ ուզում, որ մեր ազգը ավելի շատ աղոթի և խոսի իր Աստծո հետ, փնտրի Աստուծո երեսը, փնտրի Քրիստոսի երեսը, փնտրի Աստուծո խոսքը։ Դրա համար ձեզ առաջարկում եմ այս երգը։ Գիտեք, որ շատ եմ խոսում Հիսուս աղոթքի մասին իմ ձայնագրությունների մեջ։ Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյա ինձ մեղավորիս։ Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյա ինձ, կամ ողորմյա մեզ, կամ ողորմյա մեր հայրենիքին, կամ ողորմյա այսինչ այնինչին։ Պատկերացրեք, եթե դա մենք անենք մի շատ հիշվող երաժշտությամբ։ Թերևս դուք էլ ձեզանից էլ երևի մեջներդ կլինեն երաժիշտներ, որ կարող են երաժշտություն հորինել, և թող լինի տարբեր տարբերակներ, որպիսի մարդը հիշի։ Պատկերացնում եք, ասենք, թե աշխատանքի եք գնում, Եվ մտքի մեջ հիշում եք, Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյա մեզ։ Կամ գործ եք անում, հաց եք պատրաստում ձեր ամուսնու համար կամ ընտանիքի համար, ու երգում եք, Տեր Իսուս Քրիստոս, որդի Աստուծո, ողորմյա մեզ։ Կամ աշխատանքի եք գնում, կամ, չգիտեմ, տրանսպորտի մեջ եք, Տեր Իսուս Քրիստոս, Որդիաս տուծո, որմյա մեզ, Տեր Իսուս Քրիստոս, որդիաս տուծո, որմյա մեզ։ Ձեզ եմ առաջարկում այս տարբերակները, սիրելի բարեկամներ, որպեսզի ինչքան հնարավոր է շատ մարդիկ իմանան, և այդ երաժշտությունը, պարզ երաժշտությունը, մտնի մեր հիշողության մեջ, ու մենք ավելի շատ աղոթենք Հիսուս աղոթքը, և ողորմություն խնդրենք մեր Տիրոջից, մեր մեղքերի ներման համար և մեր ազգի համար, որպեսզի Աստված այցելություն կատարի մեր ազգին։ Խնդրում եմ, դուք էլ կիսեք այս ձայնագրությունը ձեր ընկերների հետ, հորդորեք իրար, երբ որ հավաքվեք իրար հետ, աղոթեք միասին, Տեր Իսուս Քրիստոս, ողորթի Աստուծո, ողորմյա մեզ, կամ մյուս տարբերակը, ինչպես որ երգեցի դանդաղ, Տեր Իսուս Քրիստոս, որդիաս տուծո, որմյա մեզ։ Լավ եղեք, սիրելի բարեկամներ, Աստված օգնական ու պահապան, և Աստված ողորմություն արի մեր երկրին։ Դուք էլ Քրիստոսի երեսը փնտրեք, և Աստուծո խոսքը լավ սովորեք։ Բարի օր և խաղաղություն բոլորիս։